Եթերում Կիրակնօրյա հերթապահ հերթական թողարկումն է, բարև ձեզ։ 2001 թվականի ապրիլի 16-ին Հայաստանի ազգային ժողովն ընդունեց ոստիկանության մասին օրենքը, եւ այդ օրը նշվում է որպես ոստիկանության օր։ Ոստիկանությունը պետության հիմնասյուններից է եւ մշտապես հավատարիմ իր առաքելությանը՝ պահպանել ներքին կայունություն, ապահովել օրենքի գերակայությունն ու քաղաքացիների անվտանգությունը, պահպանել հասարակական կարգը, վերահսկելի պահել հանրապետության քրեացին իրավիճակը։ Ապրիլի 17-ին ներքին գործերի նախարարության ոստիկանությունում կայացան ոստիկանության 105-րդ տարեդարձին նվիրված միջոցառումներ։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, փոխնախարարներ Արփինե Սարգսյանը, Դավիթ Համբարյանը, ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը, փրկարար ծառայության տնօրեն ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ցուցուլյանն ու ոստիկանության ղեկավար կազմը ծաղկեպսակ դրեցին ու ծաղիկներ խոնարհեցին Հայաստանի ներքին գործերի առաջին նախարար Արամ Մանուկյանին Կիսանդրուն և իրավակարգի զինվորին հուշարձանին։ Նույն օրը Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանություն այցելեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը, ներքին գործերի նախարարը, ներքին գործերի նախարարության և ոստիկանության ղեկավար կազմը ծաղիկներ խոնարհեցին Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված ոստիկանների հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Նիկոլ Փաշինյանը Վահե Ղազարյանի ուղեկցությամբ ծանոթացավ Պարեկային ծառայությունում օգտագործվելիք նոր տեխնիկային, ինչպես և նրանց ներկայացվեցին ոստիկանության նոր համազգեստի էսքիզները։ Այնուհետև կայացավ նաև ոստիկանության 105-րդ տարեդարձին նվիրված հանդիսավոր նիստ։ Ներկային Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը, ներքին գործերի նախարարության ու ոստիկանության ղեկավար կազմը։ Շնորհավորական խոսք ասաց Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, կարևորելով ոստիկանությունում ընթացող բարեփոխումները, նախարարը նշեց, որ բարեփոխումների նպատակը ժամանակակից մարտահրավերներին դիմակայող, մասնագիտացված ու տեխնիկապես հագեցած բարևարք և հարգանք Կանքի արժենի ոստիկանության վերափոխումն է, որը բնորոշ է ժողովրդավարական իրավակարգին։ Վահե Ղազարյանը շնորհակալություն հայտնեց երկրի բարձրագույն ղեկավարությանը ոստիկանության խնդիրները մշտապես ուշադրության կենտրոնում պահելու, համակողմանի օժանդակության և աջակցության համար։ Նա հավաստիացրեց, որ ոստիկանությունը կանի առավելագույնը հասարակական կարգի պահպանման և հանցավորության դեմ պայքարի բնագավառում իր գործառույթները լիարժեք կատարելու համար։ Ելույթ ունեցավ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ներքին գործերի հարգելի նախարար, նախարարի հարգելի տեղակալներ, հարգելի ներկաներ, հոգևոր հայրեր, ոստիկանության հարգելի ծառայողներ, նախ ուզում եմ բոլորիս շնորհավորել ոստիկանության օրվա առիթով և ձեզ յուրաքանչյուրիդ և բոլորիդ շնորհակալություն հայտնել ծառայության համար, որովհետև ոստիկանությունը այն կառույցն է, որը պետականության ողնաշարն է, և պետականության ողնաշարը պետք է ամեն օրվա հետ ավելի ուժեղ լինի։
մենք այս մասին շատ ենք խոսել հիմա ոստիկանությունը եւ ընդհանրապես ներքին գործերի համակարգը մեծ վերափոխումների գործընթացի մեջ է եւ ուզում եմ ընդգծել թե որն է այդ փոփոխությունների առանցքային նպատակը եւ իմաստը առանցքային նպատակը եւ իմաստը նոր բարձր եւ շարունակական բարձրացող ստանդարտներ սահմանելն է ոստիկանության աշխատանքի համար եւ ես ուզում եմ ընդգծել այս ճանապարհի երեք ուղղություն։ Առաջինը պրոֆեսիոնալ հմտությունների շարունակական զարգացումն է եւ համոզվածությունը, որ մի նշաձողից ներքև որևէ ոստիկան իր պրոֆեսիոնալ ինտելեկտուալ հմտություններով չի կարող լինել։ Նույնը ըստ էության մենք այսօր ոստիկանության օրն ենք նշում, դրա համար ենք դա ընդգծում, նույնը վերաբերվում է նաև փրկարար ծառայությանը եւ ընդհանրապես ամբողջ համակարգին։ Բայց երկրորդ հատվածը ես ուզում եմ ընդգծել սոցիալական երաշխիքների համակարգն է։ Մենք այս ընթացքում հատկապես ոստիկանության մասին խոսելիս չպետք է մոռանանք մի բան, որ ոստիկանությունը ուժային կառույց է։ Ոստիկանությունը պետք է ունենա պրոֆեսիոնալ հմտություններ, ոչ թե ինքնանպատակ, այլ ըստ անհրաժեշտության ուժ կիրառելու, ուժ գործադրելու։ Բայց դա պետք է տեղի ունենա հանրային անվտանգության, սիրույն հանուն հանրային անվտանգության եւ ոչ թե հակառակը, եւ պետք է գործողությունները լինեն օրինակար։ Սա շատ կարեւոր է։ Սա կարեւոր է եւ ոստիկանի համար, եւ քաղաքացու համար, որպեսզի լինի կանխատեսելի եւ ոստիկանի համար, թե որ գործողության համար ինչ հետևանքներ կամ արդյունքներ կարող են լինել, որովհետեւ կա ուժային գործողություն, որի արդյունքում ոստիկանը կարող է խրախուսվել, պարգևատրվել, մենք շնորհակալություն հայտնենք նրան դրա համար, կան դեպքեր, երբ որ ընդհակառակը կարող է հետևել պատասխանատվություն։ Դրա համար շատ կարևոր է նաև ոստիկանների համար ատեստավորման այս գործընթացը հենց այս նրբությամբ է կարևոր, որ ոստիկանը կարողանա լիարժեք տիրապետի իր գործողությունների դաշտի, հատկապես ուժային կառույցները, պետական կառույցները ոչ մի վարկյան չպետք է մոռանան, թե որն է ի վերջո մեր նպատակը։ Մեր նպատակը մեր անկախությունը, ինքնիշխանությունը ամրապնդելն է, ուժեղացնելն է, մեր պետության մրցակցայնությունը ավելացնելը, մեր երկրի միջազգային իմիջը ուժեղացնել։ Ոստիկանության հարգելի ծառայողներ, կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս, բոլորիդ եւ յուրաքանչյուրիդ ոստիկանության օրվա առիթով եւ շնորհակալություն եմ հայտնում ծառայության համար։ Հանդիսավոր նիստի ընթացքում ներքին գործերի նախարարության ոստիկանության մի խումբ ծառայողներ պարգևատրվեցին պետական եւ գերատեսչական մեդալներով։ Ոստիկանության Պարեկային Ծառայության Շիրակի եւ Լոռու մարզային գումարտակների համար ապրիլի 16-ը կրկնակի տոն է։ Անցած տարի հենց ապրիլի 16-ին Շիրակում եւ Լոռիում սկսեցին գործել Պարեկային մարզային կառույցները։ Ներկայացվող տեսանյութը նաեւ նրանց մեկամյա ծառայության հաշվետվությունը աշխատանքի արդյունքների ամփոփում։ Նաև խորհրդանշական էր, որ 2022 թվականի ապրիլի 16-ին ոստիկանության օրը սկսեցին գործել ոստիկանության Պարեկային Ծառայության Շիրակի եւ Լոռու մարզային գումարտակները։ Օրեր առաջ լրացավ նրանց ծառայողական գործնեության 1 տարին, հետևաբար Շիրակի եւ Լոռու մարզերի պարեկների համար ապրիլի 16-ը կրկնակի տոն է։ Սա նաև հարմար առիթ է ամփոփելու նրանց կատարած աշխատանքը։
Արդեն 1 տարի Շիրակում եւ Լոռիում հասարակական կարգը պահպանում, ճանապարհային երթևեկությունը կարգավորում, տարատեսակ հանցագործությունների դեմ պայքարում են Պարեկային ծառայության մարզային գումարտակների աշխատակիցները։ Ոստիկանության կրթահամալիրում ուսումնառությունն անցնելուց զատ իրենց մարզերում ծառայության անցնելուց առաջ Պարեկներն աշխատանքային պրակտիկա են անցնում մայրաքաղաքի իրենց փորձառու գործընկերների հետ, ինչը հնարավորություն է տալիս զերծ մնալ ամբորձության հետևանքներից։ Մարզերի պարեկներն էլ ոչ միայն ապահովում են հասարակական կարգը, կարգավորում ճանապարհային երթևեկությունը, այլև պայքարում են հանցագործությունների դեմ, հայտնաբերում հետախուզվողների։ Նրանց արագ ու գրագետ աշխատանքի արդյունքում բացահայտվում են հանցագործություններ, բռնվում օրինազանցներ ու հետախուզվողներ, կանխվում են վեճ ու կռիվներ։ Նրանց ծառայության դրվագները գրեթե ամեն օր լուսաբանվում են մեր հաղորդումներում, սակայն այսօր խոսենք թվերով։ Շիրակի եւ Լոռու պարեկներն իրենց հիմնական գործառույթներից զատ անցած 1 տարում բացահայտել են համապատասխանաբար կաշարքի 4 եւ 3, գողության 3 եւ 7, կողոպուտի 3 եւ 2, խուլիգանության 14 եւ 8, գույքը դիտավորությամբ վնասելու 3 եւ 2, մարմնական վնասվածք հասցնելու 7 եւ 3, ավտոառևանգման 3 եւ 1 դեպք։ 2023 թվականը ոստիկանությունը հայտարարել է թմրամոլության եւ թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի տարի, եւ այս հարցում լուրջ ներդրում ունեն նաեւ պարեկները։ Շիրակում բացահայտվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության եւ թմրամոլության 87, Լոռիում 18 դեպք։ Շիրակում արձանագրվել է ապօրինի զենք-զինամթերքի հայտնաբերման 12, Լոռիում 19 դեպք։ Շիրակում ապօրինի փայտանյութ հայտնաբերվել է 8 դեպքով, Լոռիում արձանագրվել է ապօրինի ծառահատման 92 դեպք։ Երկու մարզերում էլ պարեկների ջանքերի շնորհիվ բացահայտվել ու կանխվել են շատ այլ հանցագործություններ եւս։ Ինչ վերաբերում է բուն պարտականություններին, թվերն այսպիսին են։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ Շիրակում կազմվել է 63,639 արձանագրություն, Լոռիում 52,259։ Այդ ընթացքում Շիրակում ոչ սթափ վիճակում մեքենա է վարել 980, Լոռիում 851 անձ։ Շիրակում առանց վարորդական իրավունքի մեքենա է վարել 3089, Լոռիում 2595 քաղաքացի։ Շիրակում պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 3570, Լոռիում 2556 տրանսպորտային միջոց։ Հասկանալի է, որ Պարեկային ծառայության գնահատականը միայն թվերով տալ անհնար է։ Չկա ու չի կարող լինել վիճակագրություն, թե բարեխիղճ աշխատանքի շնորհիվ քանի դեպք ու պատահար, քանի հանցագործություն է կանխվել։ Բնակավայրերում մշտական գիշերային շրջայցեր, բոլոր ճանապարհներին իրականացվող ծառայություն, հերատապահազանգերին արագ ու պրոֆեսիոնալ արձագանքում, սրանք այն միջոցներն են, որոնք մեր քաղաքացիների կյանքը դարձնում են ավելի անվտանգ, ապահով ու քաղաքակիրթ։ Մեկ անգամ էլ շնորհավորենք Շիրակի եւ Լոռու մարզերի պարեկներին կրկնակի տոնի արթիվ եւ մաղթենք արդյունավետ ու անփորձանք աշխատանք հանուն օրենքի գերակայության, հանուն հայրենի մարզերի բնակչության անվտանգության, հանուն Հայաստանի Հանրապետության։2023 թվականը ոստիկանությունը հայտարարել է թմրամոլության և թմրամիջոցների դեմ պայքարի տարի։ Այս ուղղությամբ իրավապահները ձեռնարկում են ամենօրյա միջոցառումներ։ Օրերս թմրամիջոցների իրացման բազմադրվագ դեպք են բացահայտել քրեական ոստիկանության և Շենգավիթի բաժնի ծառայողները։ Ինչպես հայտնի է, ներքին գործերի նախարարության ոստիկանությունը 2023 թվականը հայտարարել է թմրամոլության և թմրամիջոցների դեմ պայքարի տարի։ Մարդկային կյանքեր կործանող այս չարիքի դեմ ամենօրյա անզիջում պայքար են մղում ոստիկանության բոլոր ստորաբաժանումները։ Թմրամիջոցների իրացման բազմադրվագ հերթական դեպքը ամբողջացավ ապրիլի 20-ին։ Թմրաշղթայի առաջին օղակը ոստիկանների տեսադաշտում հայտնվեց ապրիլի 5-ին։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախույզները իրացնելով ստացված օպերատիվ տվյալ ապօրինի թմրամիջոց պահելու և օգտագործելու հիմքով ձերբակալեցին Երևանի 25-ամյա մի բնակչի։ Ոստիկանության բաժնում նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց 0.41 գրամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոց և ծալովի դանակ։ Դեպքի արդիվ ապրիլի 5-ին քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով նախաձեռնվեց քրեական վարույթ։ Ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում Շենգավիթի բաժնի ծառայողները քնչական բաժնի աշխատակիցների հետ համատեղ պարզել են, որ 25-ամյա երիտասարդին թմրամիջոցն իրացրել է մայրաքաղաքի 56-ամյա մի բնակիչ։ Նա ապրիլի 7-ին ապօրինի թմրամիջոց ձեռք բերելու, օգտագործելու և իրացնելու հիմքով ձերբակալվեց։ Ապրիլի 7-ին ընդհանուր իրավասության դատարանի կողմից կայացված որոշմամբ խուզարկություն կատարվեց Արտաշիսյան փողոցի 56-ամյա տղամարդուն պատկանող տնակում։ Հայտնաբերվեցին
0.7 գրամ մեթամֆետամին, 0.75 գրամ ափյուն եւ 280 միլիգրամ մեթադոն տեսակի թմրամիջոցներ։ Շարունակելով օպերատիվ հետախուզական միջոցառումները, պարզվեց, որ 56-ամյա տղամարդուն թմրամիջոց է իրացրել 46-ամյա մի տղամարդ։ Նա ապրիլի 11-ին ապօրինի թմրամիջոց պահելու եւ իրացնելու հիմքով ձերբակալվեց եւ իր վարած Volkswagen մեքենայով եւ ուղևորներով հանդերձ տեղափոխվեց ոստիկանության Շենգավիթի բաժին։ 41-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց 6.1 գրամ մեթամֆետամին, իսկ ուղևորների մոտից 2.92 գրամ մարիխուանա եւ մոխրացած հետքերով ծխամորճ։ Իրավապահների միջոցառումներով պարզվեց նաեւ 41-ամյա տղամարդուն թմրանյութեր իրացրած անձի ինքնությունը, Երևանի 56-ամյա մեկ այլ բնակիչ։ Բացահայտման աշխատանքներին միացան նաեւ քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները։ Ապրիլի 20-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության եւ Շենգավիթի բաժնի ոստիկանները քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Շենգավիթի քնչական բաժնի ծառայողների հետ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ապօրինի թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու եւ իրացնելու հիմքով ձերբակալեցին 56-ամյա տղամարդուն։ Նույն քրեական վարույթի շրջանակներում խուզարկություն կատարվեց 56-ամյա տղամարդու հետ փոխկապակցված անձի 47-ամյա կնոջ վաղարշապատում գտնվող բնակարանում։ Արդյունքում հայտնաբերվեցին 366.78 գրամ հաշիշ, 89.13 գրամ ափյոն, 2.11 գրամ մեթամֆետամին թմրամիջոցներ, 4500 եվրո կեղծ թղթադրամներ, ինչպես եւ թմրամիջոցի հետքերով 3 կշերք եւ բազմաթիվ կոլբաներ։ Շարունակելով միջոցառումները, իրավապահները նույն օր ապօրինի թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու եւ իրացնելու հիմքով ձերբակալեցին Երևանի 51-ամյա մի բնակչի, ինչից հետո խուզարկվեց նրա Ֆանարջան փողոցի բնակելի տան հարակից շինությունը, ինչի արդյունքում հայտնաբերվեց 8.38 գրամ ափյոն տեսակի թմրամիջոց։ Նշված շինության հարակից տարածքում հայտնաբերվեց նաեւ մայրաքաղաքի 48-ամյա մի բնակիչ, որը նույն կասկածանքով ձերբակալվեց։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեցին 0.57 գրամ մեթամֆետամին, մոխրացած հետքերով կաթուցիչ եւ ծալովի դանակ։ Նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը շարունակվում է։ Ապօրինի թմրաշրջանառությունը, որպես մարդկության առողջության դեմ ուղղված հանցագործություն, չարիք է ամբողջ աշխարհում։ Ցավոք, ապօրինի թմրաշրջանառության ծավալները մեծանում են, պայմանավորված նաև տեխնոլոգիաների զարգացմամբ, մեր երկրում հատկապես Telegram-յան ալիքներով։ Հորդորում ու պահանջում ենք զերծ մնալ թմրանյութերի օգտագործումից եւ դրանք շրջանառելուց։ Թմրամոլության դեմ պայքարը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է, հետևաբար ամեն օր նոր թափ է ստանում հանցատեսակի դեմ պայքարը և ավելի պարբերական ապօրինի թմրաշրջանառությանը հակազդելու միջոցառումները։ Շարունակում ենք թողարկումը։ Ուժային կառույցներից հենց ոստիկանությունն է, որ մշտապես անմիջական շփման մեջ է հանրության հետ։ Այս առումով ոստիկանության ծառայողն ունի հոգեբանական աջակցության կարիք, ինչը կօգնի նրան գործառույթներն իրացնելիս կայացնել կշռադատված որոշումներ և ընդհանրապես լինել սթրեսակայուն։ Ապրիլի 18-ին Երևանում անցկացվեց հոգեբանական ծառայությունների ներգրավվածությունը ոստիկանության համակարգում թեմայով հանդիպում քննարկում, որին մասնակցում էր ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Այն համատեղ կազմակերպվել էր ներքին գործերի նախարարության և ԵԱՀԿ կողմից։ Քննարկմանը մասնակցում էին հոգեբանության ոլորտում գործունեություն ծավալող հոգեբանական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Բացման խոսքով հանդես եկան ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանը և ԵԱՀԿ ծրագրերի համակարգող Ռուզան Բաղդասարյանը։ Նրանք ոստիկանության բարեփոխումների շրջանակներում կարևորեցին ոստիկանության համակարգում հոգեբանական ծառայությունների ներգրավման անհրաժեշտությունը։ Առհասարակ իրավապահ համակարգում ուժային կառույցներում հիմնականում հոգեբանական ծառայությունների ներգրավման թեման բավական արդիական է, հատկապես այսօր, երբ որ մենք խոսում ենք տարբեր ուժի կիրառման կամ այլ իրավիճակների թեմայով, և այս տրամաբանության մեջ շատ կարևոր է ապահովել մեր ծառայողների հոգեբանական պատշաճ, այսպես ասեմ, պատրաստվածությունը, մակարդակը, որպեսզի նրանք կարողանան շատ ավելի ստրեսակայուն լինել եւ ըստ այդմ պատշաճ կերպով իրականացնել իրենց առջև դրված խնդիրների իրականացումը։ Փոխնախարար Արփինե Սարգսյանը խոսեց բարեկային ծառայության ընդունելության ժամանակ դիմորդների հետ հարցազրույցները հոգեբանի մասնակցությամբ անցկացնելու հաջող փորձառության մասին։ Այն հնարավորություն է տալիս տարբեր հարցերի իրավիճակային խնդիրների ներկայացմամբ ձևավորել դիմորդի նախնական հոգեբանական նկարագիրը, ինչն ավելի է հեշտացնում ընդունող
հանձնաժողովի որոշման կայացման գործընթացը։ Նա նաև կարևորեց հոգեբանական ծառայությունների ներգրավվածության շարունակականության ապահովումը, ընդգծելով, որ հոգեբանական աջակցությունը պետք է ուղղորդի ոստիկաններին ծառայողական գործունեության ընթացքում։ ԵԱՀԿ ծրագրերի համակարգող Ռուզաննա Բաղդասարյանը բացման խոսքում կարևորեց ԵԱՀԿ և ներքին գործերի նախարարության համագործակցության շրջանակներում ոստիկանության բարեփոխումներին ուղված համատեղ իրականացվող ծրագրերը։ Հանդիպման ընթացքում ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեփոխումների և կառավարչական որոշումների համակարգման բաժնի մասնագետ Նատալի Սահակյանն անդրադարձավ ոստիկանության համակարգում հոգեբանական ծառայությունների ներգրավման անհրաժեշտությանը, առաջիկայում նախատեսվող գործընթացներին և ներկայացրեց օրակարգային հարցերը։ Նա նշելով, որ անպայման հաշվի կառնվեն մասնագետների տեսակետները, կարևորեց անհատի հոգեբանական նկարագրի բացահայտման գործիքակազմի ներդրման արդիականությունը։ Հոգեբանության ոլորտում գործունեություն ծավալող մասնագետները քննարկեցին ծառայողների հոգեբանական առանձնահատկությունները բացահայտելու մեթոդներն ու համապատասխան գործիքակազմերը, ընդգծելով հոգեբանական թեստերի կիրառման անհրաժեշտությունը։ Մասնակիցները կարևորեցին ծառայության առանձնահատկություններով պայմանավորված հնարավոր սթրեսային իրավիճակում հայտնված ծառայողին հոգեբանական աջակցության ցուցաբերումը։ Քննարկման ընթացքում մասնագետներն անդրադարձան հաղորդակցության հմտությունների ձևավորման գործում առանցքային նշանակություն ունեցող սոցիալ-հոգեբանության կրթական մոդուլի կիրառման անհրաժեշտությանը։ Հանդիպման նպատակն էր ներկայացնել և քննարկել օրակարգային հարցերի առանձնահատկությունները, փոխանակել մասնագիտական կարծիքներ ոլորտում հոգեբանական կրթական բաղադրիչների ընդլայնման վերաբերյալ։ Նմանօրինակ քննարկումները շարունակական են։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։